Արցախի հանրային ռադիոյի եթերում այսօր լրատվական ծրագրի հիմնական թողարկումը ստուդիայում Անի Մանգասարյանը՝ բարևձες։ Նախ օրվանորությունների մասին համառոտ։ Արցախում կորոնավիրուսային վարակի դեպք չի գրանցվել։ Հայաստանում կորոնավիրուսի հաստատված դեպքերի թիվը 194 է։ Ստուգայցեր Պաշտպանության բանակի կենտրոնական ուղղությամ տեղակայված Միշար գզրամասեր։ Արցախ-Հայաստան հասկիչ անցակետերում բուժանցակազմի համար վագոն տնակներ են տեղադրվել։ Հայաստանի փոխարչապետը Պարետը չի باحարում, որ արտակարգ դրությունը կարող է ավարտվել սામանված շուկայից շուտ։ Հանրապետությունում շարունակվում է նախագահի տեխնացուների կարոզարշավը։ Այսօր օտերեւութաբանության համաշխարհային օրն է։ Այս ժամը այսeval իրադարձությունների mass-ին manramass-ը։ Արցախի առողջապահության ախարարության տրամադրած տեղեկատվության համաձայն առ այսօր հանրապետությունում կորոնավիրուսային վարակի դեպք չի գրանցվել։ Այս մասին հայտնել են Արցախում գործող նոր կորոնավիրուսի տարածման կանխարգելման աշխատանքները համակարգող միջկերտաշական հանզա ժողովի տեղեկատվական շտաբից կերծ եւ չստուգված լուրերից խուսափելու համար քրկին կոչ են կանում հետեւել Արցախի Անդրապետությունում ձևավորված նոր կորոնավիրուսի տարածման կանխարգելման աշխատանքները համակարգող միջգերատեսչական հանձնաժողովի տեղեկատվական շտաբի միջոցով տարածվող պաշտոնական հրահոսին հորդորում ենք պահպանել են կորոնավիրուսային վարակի տարածումը կանխարգելող առողջապահության նախարարության կողմից առաջարկվող միջոցները հայտնանեն տեղեկատվական շտաբից Հայաստանում այսօր ժամը 10-ի դրությամբ նոր կորոնավիրուսով վարակվելու 4 դեպք է գրանցվել։ Հայաստանում կորոնավիրուսի հաստատված դեպքերի թիվը այսปահի դրությամբ 194 է։ Այս մասին հայտնել է Հայաստանի առողջապահության նախարարության հիվանդությունների եւ երահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնը։ Ապակինվել են երկու անձ։ Արցախի ազգային ժողովում կայացել են կորոնավիրուսի ներթափանցման ու տարածման կանխարգելման աշխատանքների կազմակերպում թեմայով խորհրդարանական լսումներ։ Սոցիալական եւ առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ՝ Պադգամավոր Արարատ Օհանջանյանը կարևորել է նոր կորոնավիրուսի տարածման կանխարգելման աշխատանքները համակարքող միջգերատեսչական հանձնաժողովի կողմից իրականացվող միջոցառումները եւ նշել, որ կորոնավիրուսի տարածումը կանխելու նպատակով ձեռնարկվող միջոցառումները պետք է կրեն շարունակական բնույթ։ Առողջապահության նախարար Արայիկ Բաղարյանի խոսքով Արցախում նոր կորոնավիրուսով վարակման դեպք չի գրանցվել Նախարարը նշել է որ մարտի 14-ից սկսած Արցախի բոլոր 4 համայնային անցակետերում իրականացվում են հանրապետություն ուդ գործող բոլոր քաղաքացիների ջերմաչափում Վարակի հնարավոր դեպքերի բուժման համար նախատեսվել է Շուշի շրջանային բուժmiավորումը, որը զինվել է անրաժեշտ բոլոր paragannerով։ Բացի դրանից կան առանձնացված հյուրանոցային համալիրներ, որոնք նախատեսված են մեկուսացման համար։ Բոլոր շրջաներում եւս պատրաստվել են հիվանդասենյակներ եւ բուժիմնարկներ հիվանդներին спасаրելու նպատակով, նշել է Արայիկ Բաղարյանը։ Նախարարը նշել է, որ չնայած Արցախում վարակը ստուգելու նպատակով փորձանմուշների տեստավորում չի իրականացվում, սակայն օպերատիվ կերպով հայ հաստանից ստացվում են փորձանմուշների պատասխանները։ Իր հերթին ոստիկանապետ Լևո Մնացականյանն ասել է, որ օտարերկրացիների մուտք Արցախ արգելվել է եւ այդ առումով անզգայացնող ուգումներ են տարվում բոլոր անցակետերում։ Մարտի 22-ին Արցախի պաշտպանության նախարար, պաշտպանության բանակի հրամանատար գեներալ-մայոր Ջալալ Հարությունյանի ցուցումով ռազմաբժշկական ծառայության պետ գնդապետ Հրաչ Գեորգյանը ցուցայցեր է կատարել պաշտպանության բանակի կենտրոնական ուղղությամ տեղակայված մի շարք զորամասերում եւ հոսպիտալներում ցանոթանալու բանակում նոր տիպի կորոնավիրուսի տարածումը կանխելու ուղղությամ կազմակերպվելիք հակահամաճարակային գործընթացքին։ Ինչպես հայտնালেন պաշտպանության նախարարության ռազմաբժշկական Կառավարության պետի կողմից ծդուգվել են ներքին վերակարգերի ծառայության կազմակերպումը, անցագրային ռեժիմի պահպանումը, սանիտարական վիճակը, անձնագազми շրջանում կորոնավիրուսային վարակի կանխարգելման նողված բանակի հրամանատարի հազնարարականների կատարման ինթացքը։ Նշենք նաև որ հրամանատարության կողմից ձեռնարկված կանխարգելիչ միջոցառումների արդյունքում բանակում կորոնավիրուսով վարակման դեպք չի գրանցվել։ Զորամասերը եւ զինվորական հոսպիտալներն ապահոված են ախտահանիչ եւ համաճարակային հիվանդությունների կանխարգելման համար հարաճում միջոցներով Ներկայում ծռնարկվում են հակահամաճարակային անհրաժեշտ բոլոր միջոցառումները բանակավիրուսի տարածումից զերծ պահելու համար։ Զորավասերում կատարվում են ախտահանիչ գործողություններ, անհնագազն ապահոված է դիմադրողականության բարձրացման համար համապատասխան ձերորայքով, զինծարայողների հետ անց են կացվում սանիտարահիգենիկան մտանգության բարձրացման վերաբերյալ ոսցողական ապարագունքներ, որոնց արդյունքների եւ առաջացած խնդրումային հարցերի մասին ըստ պարբերաբար զեկուցվում է բանակի հրամանատարին։ Արցախ Հայաստան հսկիչ անցակետերում բուժանսնակազմի համար վագոն տնակներ են տեղադրվել։ Այս մասին հայտնել են Քաղաքաշինության նախարարությունից։ Նոր տիպի կորոնավիրուսային վարակի տարածումն Արցախում կանխելու ուղղված միջոցառումների շրջանակներում նոր կորոնավիրուսի տարածման կանխարգելման աշխատանքները համակարգող միջկերտեշական հանձնաժողովի կողմից Քաղաքաշինության նախարարությունը հանձնարարվել էր Արցախ Հայաստան հսկիչ անցակետերում իրականացնել գահավորման և բուժանսնակազմի համար հարմարությունների ստեղծման աշխատանքը։ на и որը ղերենի արտադրությամբ զբաղվող Ստեփանակերտի Սանդերկ ճամանապակ պատահիխանատվության ընկերություն այս օրերին զբաղվում է նաեւ բշկական դիմակների պատրաստմամբ։ Այս մասին ասել է ընկերության փոխտնօրեն Արմեն Խաչատրյանը։ Նրա խոսքով ընկերության պատրաստած դիմակները բարձրորակ են, եթե դեղատներում վաճառվող բշկական դիմակները միանգամի օկտագորման համար են նախատեսված, ապա Սանդերկի արտադրածը համապատասխան ախտահանում իրականացնելուց հետո կարելի է օգտագործել մի քանի անգամ։ Նրա խոսքով ընկերության համար բշկական Կան դիմակներ պատրաստելը ոչ թե եկամուտ է, այլ իրավիճակից ելնելով հասարակության առողջության ապահովում։ Վրոշում քաղաքիական ախաձեռնություն հասարակական կազմակերպությունը առողջ Չարծախ ծրագրի շրջանակներում Ստեփանակերտի շուրջ 35 երթուղայինների կանգարներում տեղադրել է ալկոգելի տարաներ։ Այս մասին ասել է կազմակերպության համահիմնադիր Սևակ Հակոբյանը, նշելով, որ ախտահան մամիճոսներն աստանราชշտության ཐարմացվելու են։ Ըստ նրա նախաձեռնության իրականացման աճակցել է Ստեփանակերտի կոնյակի գործարան փակważնա դիրական անկերությունը։ Խոսելով առաջഗാծ ծրագրերի մասին Սևակ Հակոբյանը տեղեկացրել է, է նաև որ շտով հանրապետությունում բնակվող մոտ 162 միայնակ ծերերին, որոնցից 112-ը Ստեփանագերտում իսկ 50-ը տարբեր շրջաներում, որբես աջակցություն կտրամադրեն մեկամսիաստնունդ, հիգենայի պարագաներ, բժշկական դիմակներ, ալկոգելներ եւ ձեռնոցներ։ Բոլոր վերլուծությունները ցույց են տալիս, որ կորոնավիրուսի հետ կապված այս իրավիճակը կարող է տևել շատ ավելի երկար, քան ի սկզբանե սպասվում կամ կանխատեսվում էր։ Այս մասին այսօր կորոնավիրուսի տարածումը կանխարգելող աշխատանքները համակարգող հանձնաժողովի նիստի ժամանակ իր խոսքում նշել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այդ առումով մենք պետք է որոշակի ապատկերացումներ ձևավորենք, թե ինչպես են կազմակերպելու կյանքը մեր հանրապետությունում։ Ընթանուր տրամաբանությունը եւ ռազմավարությունը պետք է լինի հետեւյալը, որ կորոնավիրուսի համանախակման պայմաններում մենք պետք է գտնենք եւ ձևավորենք ազատ եւ անվտանգ տարածքներ, որտեղ կարող են համեմատական անվտանգության պայմաններում մեր կյանքը կազմակերպել իհարկե հնդացը ց հետвело վիրադարձություններին։ Միբան ակնհայտ է, որ ամբողջ աշխարհում կորոնավիրուսի հետ կապված ծիանում են հսկայական անորոշություններ այսինքն այսօրվա դրությամբ չկա մի երկիր, որը կարող է արձանագրել, որ հստակ հսկողության տակի առលիրա վիճակը եւ կառավարում է այն, ասել է վարչապետը։ Հայաստանի փոխվարչապետ Պարե Տիգրան Ավինյանը չի բացառում, որ արտակարգ դրությունը կարող է ավարտվել համանված ժամկետից ապրիլի 14-ի շուտ։ Դրա վստահացք չէ թե երբ կավարտվի այս վիճակը։ Երկարաձգվի թե գուցե շամկետից շուտ կավարտվի արտակարգ դրության ռեժիմը։ Եթե տեսնենք, որ մեր կանխարգելիչ գործողությունները էֆեկտիվ են, հնարավոր է որ մոտ ապագայում ավելի շուտ կան Առաջին հայաստանը կորոնավիրուսի տարածման դեմ պայքարում է կանխարգելման ճանապարով, սակայն կան նաեւ բուժման ծրագրված սցենարի դեպքում գիրառելու համար։ Եթե մեզ, մեզ մոտ իրավիճակը վերահսկողությունից դուրս գա, ինչպես դատաղի ունեցած շատ զարգացած երկրներում, մենք ամେմարձում հատկացրել են կոնկրետ վայրեր, փակ սրահներ, օթափողության համակարգերով, որտեղ կկարողանանք արագ դեղադրել մահճակալներ եւ մեծ քանակով մարդկանց հիվանդանոցային պայմաններում բուժել։ Սակայն սա ծայրահեղ վատ սցենարի դեպքում։ Գարձում եմ մեր հարգելիջ գործողությունները թույլ կտան այդ սցենարին երբևէ չհասնել ասել է Տիգրան Ավինյանը Ավրորա նախաձեռնությունը հիվանդանոցներին կտրամադրի Թոքերի արեստական շնչառության 10-ը սարկ։ Ավրորա մարտահասիրական նախաձեռնության գործընկերների եւ աջակիցների անունից ցանկանում ենք հաստատել, որ կորոնավիրուսային հիվանդության բռնկման ու տարածման ընթացքում ամբողջապես մտադիր ենք շարունակելու մեր ջանկերը, օգնելու ամենակարիքավորներին, միաժամանակ աջակցելով Հայաստանում առողջապահական ոլորտի մասնագետներին։ Ավրորայի առաքելության առանցքային գաղափարը կյանք եւ հույս ապարկելն են նրանց, ովքե Մարտա Սիրական աճակցության խիստ կարիք ունեն աշխարի ովևէ անկյունում։ Մարտա Հրաւերը նետվaz է ամբողջ մարտկցանը եւ մենք բոլորիտ կոչ ենք անում միանալ Ավրորայի այդ հաղթահարելու ջանքերին։ Արտաքին քաղաքականություն, ժողովրդավարություն եւ սոցիալական արդարության վերականգնում՝ պայքար կոռուպցիայի դեմ։ Այս երեք ուղղությունները Միացյալ Հայաստան Կուսակցության ծրագրի հիմնական ասնեն կազմում, իսկ նախընտրական ծրագրի հիմնական կետը Հայաստանի հետ միացումն է։ Բացի նշվածից կուսակցության ախտորական ծրագրում ներառված են նաեւ այլ կետեր։ Մանրամասները Վարսի քարությունենի ռեպորտաժում։ Կուսակցության նախագահ Վահամ Բադասյանի խոսքով իրենք այն միակ քաղաքական ուժն են, որ հայաստանի հետ միացումը համարում են երկրի անվտանգության երաշխիքը։ Նա չի իսո այն կարծիքը, որ միացումը պետք է լինի Արցախի անկախության ճանաչումից հետո միայն այս դիսկպաճարով նախընտրական ծրագրի առանցքում հենց այս շեշտադրումն է։ Մեր կուսակցության ծրագիրում շեշտը առաջնահերթությունը միացումն է՝ ունի հայաստանի հետ։ Հաջորդ մեր հիմնական շեշտադրումը արթալության վերականգնումն է որի հետանքով նորից կընկնում ենք, պետք է պետության եւ ժողովրդի ցեփակարությունը հետ վերադարձնել ժողովրդին։ Անցնի եւս 30-40 տարի, ճանաչեց երկար ըն 20 պետություն դամեսոչից չի տալիս, սա սխալ ճանապարհի եւ մեր դիվանագետները, մեր քաղաքական գործիչները պետք է ժողովրդի ճշմարտությունն ասեն։ Իշխանության գալու դեպքում վերականգնելու են սոցիալական արդարությունը, ասում է Վահան Բադասյանը, նրա խոսքով անդերքն ու բնական աշխարները ոչ դեղին են օգտագործվում։ Մենք ուզում ենք, որ մեր երկրի անդերքը Անկերը լինեն պետական ալիոչտե սեփական, պետք է ազգայնացվի։ Հեկերը պետք է լինեն պետական, եւ հոսանքի արժեքը պետք է լինի այսօրվա գույcումնացուց Արնովազին 3 անգամ ավելի, որտեղ դա մեր արտադրությունն է։ Մենք գիտում ենք, որ կապը եւ հորթակության գծերը պետք է լինեն պետական մենաշնոր նոր։ Արցախց ու կյանքը կտրուկ բարեփոխել, Արցախը տեսնել զարգացած ու բարեկեցիկ 22 հասակացության անդամներին համախմբել։ Մենք որոշել ենք, որ միավորվենք եւ ստեղծենք քաղաքական ուժ այս ամենի քաղաքական երանգ տալու համար, համո մեր ժողովրդի, համո Արցախի եւ համո մեծ մեծ միացյալ Հայաստան։ Մենք շարունակել ենք մեր պայքարը, ինչպես շարունակել ենք տասնամյակներ առաջ։ Բարեփոխումները նախատեսվում նաեւ գյուղական համայնքերում, գյուղատնտեսությունում տարբեր ներդրումների ճեւով ներդրումները պետք է արվի անաստանապայության ճանցով, այգեգորցության ճանցով եւ հողագորցության ճանցով։ Այստեղ դա է եւ վերամշակման արտադրամասերի ճանցով։ Վարսիկ հարությունյան այսօր։ Եթերում լուրերի թողարկումն է։ Ինչ ծրագրերով է նոր Արցախ դաշինքը մասնակցում ընտրություններին։ Յուլիա վանյանի ռեպորտաժը։ Նորարցախដաշինքը կազմված է երեք ցուսակցություններից՝ Արցախի ռամկավարազատական ինքնություն եւ միասնություն եւ վաղվա Արցախ։ Արայեկավանեսյանը, ով ներկայացնում է ինքնություն եւ միասնություն ցուսակցությունը, նշում է, որ վերջին երկու տարում Արցախում տասնյակ ցուսակցություններ են ստեղծվել։ Նրա խոսքով ցուսակցություների մեծ մասը ստեղծվել է այսօր որևէ թեկնածուի սատարելու կոնկրետ նպատակով։ Չնայած Նորարցախដաշինքը կազմող ցուսակցություններն էլ նորա ստեղծեն, բայց հյուր երեք ուժակցությունները ձևավորվել են եւ կազմավորվել են Իրանից անկախ եւ նպատակ ունեն հետապնդել իսկզբանե որ այսօր սատանին բարո մայրենի Իրեն համախմբվել են ոչ թե անձի, այլ կերպարի շուրջ՝ դա կոռուպցիայի մեջ չթաթախված համեստ ու քիրտ բաշտոնիայի կերբառն է, ինչպիսին է Մասիս Մայելյանը, եւ ինչպիսիք լինելու են իրենք ժողովրդի վստահության կվեն ստանալու բարագայում։ Ներկայացնելով Մասիս Մայելյանին սատարելու երեք հիմնական փաստարկները՝ Արայիկ Ավանեսյանն ահա եւ առաջնշեց նրա անձնային հատկանիշները, այնուհետև արդեն մասնագիտական ունակությունները։ Հայաստանի իշխանություներն անում են ամենից արցախը բանակցային սեղանի շուրջ վերադարձնելու համար ուստի անրաժեշտ է որմեր նախագահը լավ դիվանագետ լինի, ասում է Արայիկ Ավանեսյանը։ Բանացուններն է՝ մարդ գործընթացը, որ նախընտրել է այնտեղ ներկայ գտնի մասնակել դիվանագետ, որը թերապեդիա է բանացային գործընթացի հմտություններին եւ ունել համապատասխան որակներ։ Ես չնանչում եմ այսիսի մեկ ազդարարության, որը, ըստ որոն, Մայլլանը Երորդ փաստարկը, որնա ներկայացրեց, Սփյուռքից ֆինանսական հոսքերի ներդրումների ապահովումն է, որի գլավականը Մայելյանի Պարկեշտու ազնիվ Գերբարն է այսօր Պարոմ Այլան հստանում է բազմաթիվ զանգեր, բազմաթիվ աջակցության խոսքեր, որը ընտրվելու դեպքում մենք պատրաստ են arelli մեծ ուժերո, ուժերով, arelli ուժերը երանգով եւ մեծ, մեծ մասշտաբներով կատարեն ներդրումներ։ Խորհթարանական ընտրություններում Դաշինքի ցուցակը գլխավորում է նախկին զինվորական Գրիգորի Սահակյանը։ Իր հետագա գործնեությունը ապակերացնում է անվտանգության ոլորտում։ Ներկայումս գործող ծրագրերը՝ բանակը պայմանագրային զինծառայողներով իսկ arachnagiz-ի ժամանակակից տեխնիկայով համալրելու Ադրբեջանի կոգմիզ Ձկեր بەرヴォղսին տեխնիկայի համապատասխան սպառազինություն ձերկբերելու քաղաքականությունը պետք է շարունակել։ Նշենք, որ Նոր Արցախ-Դաշինքի կարկախոսը փոփոխությունների մասին է, գալիս ենք փոխելու, դիտակցելով, որ երկրում եղել են ձերկբերումներ ու նվաճումներ, Դաշինքը պայքարելու է մեր իրականության մեջտեղ գտած առատավոր երևույթների դեմ փոխելու Պաշտոնյայի կերպարի ընկալումը, Յուլիա Վանյան, այսօր։ Դուք լսում եք լուրեր Թուրքիայի բանակի նրա կողմից աջակցություն ստացող Արցախում բնակվող թուրքերի, թաթարների եւ քրդական առանցին խմբավորումների կողմից 100 տարի առաջ մարտի 22-ից 26-ն ընկած ժամանակահատվածում տեղի է ունեցել շուշի քաղաքի հայազգաբնակչության կոտորած, տեղահանություն, ցույկի եւ անznական ունեցվածքի ոչնչացում եւ թալան։ Հայազգի նկատմամբ իրականացված ոչռագորցության հետևանքով Արցախի հայերի քաղաքական տնտեսական մշակութային կենտրոնը հայաթափվեց եւ ոչնչացվեց, ավելի քան ան հազար հայ սպանվեց Այգեմբոսի կանոնության անցած շապատվա օպերատիվ անփոփագիրը այ ներկայացնում է ցառայության տեղեկատվության եւ հասարակայնության այդ կապերի բաժնի աշխատող Էվա Իվանիդիսը Մարտի 13-ից 20-ն կաջ ժամանակահատվածում մարմնական վնասվածքի առաջացմամբ հանրապետության տարածքում արցանագրվել է 3 ճանապարհային տրանսպորտային պատահար, ինչի հետևանքով 3 քաղաքացի ստացել է մարմնական վնասվածք Մարտի 13-ից 20-ն ընկած ժամանակահատվածում Հնդրապետության տարածքում արձանագրվել է մարմնական վնասվածք ցասնելու 7, զենք-զինամթերքի կամավոր հանձման 5, խարդախության 2, դիակի հայտնաբերման անձի առևանգման գողության, հապշտակության, գույքի դիտավորության ոչնչացման, թունավորման 1ական դեպք։ Ինչպես նաև նախկինում կատարված հանցագործության բացահայտման 2 դեպք։ Նույն ժամանակահատվածում ոստիկանության տարածքային ստորաբաժանումների հերթապահ մասերում արձանագրվել է 98 ահազանգ, որոնցից 91-ը բուժ հաստատություններից ստացված կենցաղային զգուշության բառացած վնասվածքների 7-ը նյութական վնասի հետևան քող ճանապարհային տրանսպորտային պատահարի վերաբերյալ։ Բոլորը ահազանգերով անմիջապես դեպքի վայրեր են մեկնել ոստիկանության տարածքային ստորաբաժանումների օպերատիվ խմբերը եւ օրենքով սահմանված կարգով ընդհացկավորել դրանք։ Ժնապարային երթևեկության կանոնների խախտումներ կատարելու համար մարտի 13-ից 20-ն ընկած ժամանակահատվածում վարչական պատասխանատվության են ենթարկվել տրանսպորտային միջոցների 796-րդ Այսօր Օթերեութաբանական համաշխարհային օրն է։ Տոնը նշվում է 1961 թվականից Օրվա տոնակատարությունը մասնակցում է 193 պետություն։ Օթերեութաբանական համաշխարհային օրն անցկացվում է կլիմայի փոփոխությունների հնարավոր հետևանքների մասին լայն համընրության աջակցածության բարձրացմանը պատակով, չեև որ այսօր կլիմայի արագ փոփոխությունն ամենալուրջ էկոլոգիական խնդիրներից մեկն է, որի մարտկությունը բախվում է։ Դա արտահայտվում է ոչ միայն եղանակի պայմանների փոփոխություններով, ջերմաստիճանի բարձրացմամբ այլև կարող են վերել այնպիսի կործանարար աղետների ինչպես ջրհեղեղներն են երաշտները ցունամիները եւ այլն Արցախի հիդրոթերապևտաբանական ծառայության հաղորդագրության համաձայն հանրապետության տարածքում վաղը սпасվում է փոփոխական անբավարարություն առանց դեղումների եղանակ։ Վարկյանում 3-ից 8 մետր արագությամ բարavarեմտի անկամի, Օթիջերմաստիջանը հովտային շրջաներում դիշերը 2-ից 6, ցերեկը 14-ից 17 աստիճան տաքություն, նախալեռնային շրջաներում դիշերը 2 աստիճան ցերտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 9-ից 12 աստիճան տաքություն։